սիրելի հայրենակիցներ, հարգելի տիկին դատախազ, Ազգային ժողովը որոշում պետք է կայացնի գլխավոր դատախազի միջնորդության հետ կապված հետևյալ երկու խումբ հաստատումների պարագայում։ Առաջին խումբը, որ պետք է ներկայացնեմ, վերցված է բացառապես տիկին դատախազի միջնորդության նյութերից եւ ելույթից։ Հետևյալներն են. Իմ դեմ ցուցմունք տվող Սլավիկ Պողոսյանի նկատմամբ ընթանում է դատավարություն վարորդական իրավունքների հետ կապված մեղադրանքների հիմքով։ Հաջորդը. Սլավիկ Պողոսյանը եւ ես ցուցմունք ենք տվել, որ Սևանում զրուցել ենք երկուսով։ Աշոտիկ Կամավոսյանը ցուցմունք է տվել, որ ոչ, զրուցել ենք երեքով։ Եվ դա, այսպես ասած, հիմնավորվում է մեր հեռախոսների նույն ալեհավաքի տակ գտնվելու հանգամանքով։ Հաջորդը. Աշոտիկ Կամավոսյանը հանդիսանում է Սլավիկ Կարապետյանի աները, իսկ Սլավիկ Կարապետյանը նույնպես անցնում է վարորդական իրավունքների այդ հայտնի գործով։ Գործի հետ կապված բուռն, հաջորդը, գործի հետ կապված բուռն գործողությունները ծավալվում են 2023 թվականի օգոստոսի 8-ից մինչև 11-ը։ Իսկ դրանից 20 օր հետո, օգոստոսի 28-ին, իրականացվում Աշոտիկի փեսան մեղադրանքների հիմքով ելույթը տեղից, ես իմիջիալոց երկու կողմին ա վերաբերվում դա։ Զրույց, այո, ժամանակ հարգելի գործընկեր, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, հարգելի տիկին դատախազ, Ազգային ժողովը որոշում պետք է կայացնի գլխավոր դատախազի միջնորդության հետ կապված հետևյալ երկու խումբ հաստատումների պարագայում։ Առաջին խումբը, որ պետք է ներկայացնեմ, վերցված է բացառապես տիկին դատախազի միջնորդության նյութերից եւ ելույթից։ Հետևյալներն են. Իմ դեմ ցուցմունք տվող Սլավիկ Պողոսյանի նկատմամբ ընթանում է դատավարություն վարորդական իրավունքների հետ կապված մեղադրանքների հիմքով։ Հաջորդը. Սլավիկ Պողոսյանը եւ ես ցուցմունք ենք տվել, որ Սևանում զրուցել ենք երկուսով։ Աշոտիկ Կամավոսյանը ցուցմունք է տվել, որ ոչ, զրուցել ենք երեքով։ Եվ դա, այսպես ասած, հիմնավորվում է մեր հեռախոսների նույն ալեհավաքի տակ գտնվելու հանգամանքով։ Հաջորդը. Աշոտիկ Կամավոսյանը հանդիսանում է Սլավիկ Կարապետյանի աները, իսկ Սլավիկ Կարապետյանը նույնպես անցնում է վարորդական իրավունքների այդ հայտնի գործով։ Գործի հետ կապված բուռն, հաջորդը, գործի հետ կապված բուռն գործողությունները ծավալվում են 2023 թվականի օգոստոսի 8-ից մինչև 11-ը։ Իսկ դրանից 20 օր հետո, օգոստոսի 28-ին, իրականացված ներքին դիտման տվյալներով Սլավիկ Կարապետյանը, Աշոտիկի փեսան, բոլորովին ոչ բարեկամական տոնով Սլավիկ Պողոսյանից հարցնում է, թե ինչ եղավ ձեր բռնած գործը։ Բա այդ 20 օր ի՞նչ ա եղել։ Այդ 20 օրում հաջորդ օրը բերել են ինձ 40 հազարին առաջարկել, հրաժարվել եմ, հաջորդ օրը բերել են 60 հազարին առաջարկել, հրաժարվել եմ, եւ այդպես չեմ կարողացել հասցնել 99 հազարի, չեմ կարողացել հասցնել 100 հազարի, եւ ես հրաժարվել եմ։ Ի՞նչ ա եղել այդ 20 օրը։ Դուք չեք տեսնում, որ այստեղ ուրիշ բան է։ Ալեհավաքի թեզի հենքով էլ հիմնավորվում է Սլավիկ Պողոսյանի եւ Աշոտիկի իմ որպես այսպես կոչված երեք եռակողմ հանդիպումները։ Այդ Աշոտին ես հանդիպել եմ մեկ անգամ Սիրահարների այգում։ Երկրորդ խումբ հաստատումների անում եմ ես արդեն, որոնք իհարկե կարող են ընկալվել որպես սուբյեկտիվ բնականաբար։ Սլավիկ Պողոսյանի հետ ես Սևանում զրուցել եմ առանձին։ Սևանում ես անց եմ կացրել իմ հանգիստը ինչպես միշտ։ Ալե հավաքի չակերտավոր հզոր արգումենտին որպես հակադարձում ես չեմ բացառում, որ 15-20 մետր հեռավորության վրա գտնվող Սլավիկի, Պողոսյան Սլավիկի մեքենայում միգուցե նստած է եղել Աշոտիկ Կամավոսյանը, որը եկել ա որ վերահսկի, տենա իրա փեսայի փողերը ուր են եթում։ Սլավիկ եւ Աշոտ անունով մեկի հետ ես հանդիպել եմ մեկ անգամ, այդ մյուս Աշոտի հետ, Սիրահարների այգում։ Աշոտ անունով մարդու տեսել եմ առաջին եւ վերջին անգամ այդտեղ։ Աշոտիկ Կամավոսյանը, ով հանդիսանում է Սլավիկ Կարապետյանի աները, առաջին անգամ եւ վերջին անգամ հանդիպել եմ առերեսման ժամանակ։ Ընդ որում հարցաքննության ժամանակ ես հարց եմ տվել։ Ասել եմ, կներեք, էլի, ենթադրենք, դե դուք այդ Աշոտն եք։ Դուք ինձ 20,000 դոլար փող առաջարկել եք։ Տեսագրված է այդ ամենը, տեսաձայնագրված է։ Ինքը ասաց, որ ոչ։ Հիմա այստեղ բանը հարցեր առաջանում իհարկե, շատ կարևոր որոշում պիտի կայացնի ազգային ժողովը, կարևորագույն որոշում պիտի կայացնի ազգային ժողովը։ Եվ չնայած ինչքան է որ պարոն Կոնջորյանը, ասենք, քննադատում է ընդդիմադիր մեր գործիչների, որ իրանք ինձ որպես տաշեղ օգտագործում են, ինչ որտեղ նաև կարող է, ոչ թե կարող է, համաձայն եմ բնականաբար, բայց ոչ թե որպես տաշեղ վիրավորական բառին հիմա պատասխանը կստանա պարոն Կոնջորյանը մի քիչ հետո, հա, բայց ինչ ասում Արծվիկ Մինասյանը։ Ասում է, տիկին դատախազ, դուք գործը տանեք դատարան, այս մարդու տանեք միանգամից դատարան, որ անմիջապես բան անեք, որոշում կայացնեք եւ մանդատից զրկեք, չնայած դա չի նշանակում, ես որպես Հովիկ Աղազարյան, որպես քաղաքական գործիչ, որպես անհատ պարտվում եմ, որովհետեւ ես մանդատիցս չեմ հրաժարվում։ Ինձ զրկում են մանդատից, պարոն Արծվիկ Մինասյան, շնորհակալ եմ ձեր ճիշտ մեկնաբանումների համար։ Հետո զրկեն, զրկեն, աշխարհը չքանդվեց։ Բայց էտիկետն է եթում։ Ստեղ ասում եք, ինչ ա եղել, արեք բան անենք, հնարավորություն տանք իրավապահ մարմինները, թող քննություն կազմակերպեն եւ պարզեն, որն է ճիշտը, որը ճիշտը չի։ Բայց այտենց է։ Պարոն Կոնջորյան, դուք գիտեք իմ անձնական վերաբերմունքը ձեր նկատմամբ խիստ դրական, խիստ դրական։ Բայց ի տարբերություն որոշ մի քանի հոգու, բայց ասենք դուք ձեզ կարաք երդվեք, ես կարամ կներեք հազար անգամ քֆուր ուտեմ, դուք կարաք երդվեք, որ վարչապետը չի հանձնարարել տիկին դատախազին, կարաք երդվեք, դե կերդվեք ուրեմն հարմար պահի։ Անդրադառնամ ելույթներին հələ մի հատ տնամ ինչ են ասում, ինչ չեն ասում։ Թագուհի Թովմասյանը ելույթ ա ունենում եւ բնականաբար, պարոն Կոնջորյան, բա իրանք օգտագործում են, ընդդիմադիր քաղաքական գործիչներ են, ընդդիմադիր ուժեր են, պիտի օգտագործեն, պիտի շահարկեն։ Թագուհի Թովմասյանը ի թիվս այլոց օրինակ ա բերում այդ հայտնի կարտոշկի գործը։ Այդ կարտոշկի գործը իբրև թե խեղճ գյուղացուն ես զրկել եմ 3 կիլոգրամ կարտոֆիլ ա թափվել ասֆալտի վրա։ Այդ տեղանքը Արցախը ազատագրելուց հետո երկրապահները բռնազավթել էին։ Երկրապահները բռնազավթել էին եւ ոչ մեկը, ոչ թաղապետարանը, ոչ քաղաքապետարանը չէին համարձակվում երկրապահների դեմ քայլ կատարելու։ Այդ տեղանքում երևի թե դարերով, ես իմ գրքի մեջ գրել եմ, երևի թե դարերով կարտոֆիլ ա վաճառվել։ Եվ բռնազավթել են եւ տվել էին մի հատ մեկին, ով պիտի մանր-մանր արենդայով տար եւ փող աշխատել։ Եվ միշտ էլ եւ փողոցի մի ամբողջ հատված փակվում էր։ Գնացեք հիմա տեսեք ինչ ա եղել։ Մենակ այդ քայլի շնորհիվ, եթե բարով խերով մեր կուսակցությունը գրանցվի, մենակ այդ քայլի շնորհիվ Նիկողայոս Նեգրարյանի փողոցում ապրող ժողովրդի 50%-ը ձայնատալու մեր կուսակցությանը, պարոն Ասլանյանի եւ իմ կողմից նախաձեռնված կուսակցությանը, որովհետեւ փողոցը մաքրվել է, կներեք բառիս համար, զուգարանը մաքրվել է այդ ամեն ինչից։ Ես դա եմ արել եւ ես էլի բաներ եմ արել, հարգելի ընդդիմադիրներ։ Հիմա մատ Գառնիկ Դանիելյանին անդրադառնանք նորից, հետո հիմնավորենք ընդդիմադիրների կեցվածքը։ Գառնիկ Դանիելյանը ելույթ ա ունենում, ինքը գիտի, որ ինքը որոշակի հարգանք ա վայելում հասարակության մեջ։ Իրականում ես էլ եմ իր նկատմամբ դրական տրամադրված, բայց ինքը շահագործում է այդ հանգամանքը։ Եվ երբեմն ըստ նպատակի օգտագործում։ Հա, պարոն Աղազարյանը ամենակոռումպացվածը չի ստեղ ԿՊ-ի մեջ։ Այսինքն դա դատական որոշումը կայացնում, որ ես կոռումպացվածն եմ, հանցագործն եմ, մյուսներն էլ ավելի հանցագործ են, այդպես չեն անում։ Պարոն Աղազարյանը մենակ լինելով իշխանական կուսակցության անդամ, ձեր երկու խմբակցություններից շատ գործ է արել պետության համար։ Ձեր արած գործերի ամենակարևոր բանը եղել է այն, ես միշտ բարձր եմ գնահատում ընդդիմության դերը եւ իշխանությունը ես համարում եմ երկու մասից բաղկացած, ընդդիմությունը լա իշխանություն, որը շատ դեպքերում ճիշտ չի հասկացվում։ Դուք ընդամենը ձեր հանրահավաքներով բաներով պարբերաբար հաստատել եք, որ օրվա քաղաքական կուրսը ճիշտ է, որովհետեւ ժողովրդի աջակցություն չեք ստացել։ Ափսոս, Վիլեն Գաբրիելյանը այստեղ չի։ Մի տեսակ խանդով խոսաց, որ մենակ դուք չեք, պարոն Աղազարյան, որ տղա եք։ Պարոն Վիլեն Գաբրիելյան, ես ձեզ էլ եմ շատ հարգում, սիրում, բայց դուք ոչ կուսակցության սիրելին եք։ Եվ դուք այդ հանգամանքի ներքո եք ցույց տվել ձեր այս կամ այն հարցում համարձակ կեցվածքը։ Ես ոչ կուսակցության սիրելին չեմ եղել, բայց դառը իրականությունների մեջ միշտ իմ կեցվածքը պահպանել եմ, բայց բոլոր դեպքերում ես շատ բարձր եմ գնահատում ձեր գոյությունը եւ թիմում եւ պետականության հետ կապված։ Հիմա ես մի կարճ անդրադառնամ Տիկին Կյուրեյանի ելույթին, որովհետեւ այնտեղ շատ կարեւոր բան ասում Տիկին դատախազ։ Ինքը ասում է, որ դուք մայիսից, 23 թվականի մայիսից այդ արդեն այդ մարդկանց հետ կապված ինչ-որ բաներ է տեղի ունեցել եւ այլ եւ այլ։ Կարելի է արդյոք մտածել, որ այնտեղ ինչ-որ բաներ նախապատրաստվել է եւ այլ եւ այլ։ Փողոցում երկու օր առաջ հանդիպեցի պատահական մի հատ մարդու։ Բարևեց, բարևեցի, չճանաչեցիք պարոն Աղազարյան, ասացի չէ, կներեք։ Ասավ բանը, ներկայացավ, անունը չեմ տա։ Ներկայացավ, ասավ, գիտեք, այդ մանր եղջյուրավոր անասունների գործով ես էլ ձեզ պետք է զանգեի։ Ասում է, ոնց են անում, բռնում են հանցագործության մեջ մեղադրվող երկու հոգու եւ իրանցից թելեր են տանում, տարբեր թելեր, կներեք էլի, ներողություն եմ խնդրում, բայց արդեն կյանքը կա, տեսնում ենք, եւ փորձում են կապել այս կամ այն մարդու հետ, որի վրա ինչ-որ ձևով բան փորձեն անել։ Ես էլ պետք է ձեզ զանգեի, ես չզանգեցի, ասում է։ Հա։ Հիմա պետք է բան անենք, անդրադառնանք պարոն Հայկ Կոնջորյանի ելույթին։ Պարոն Կոնջորյան, ես ձեզ սենյակում ասել եմ, որ ինչ որ ասել եմ, լրիվ չեմ ասի բնականաբար։ Բայց մասնավորապես ասել եմ, որ ես միշտ գնահատել եմ ձեզ, ես հարգել եմ ձեզ, կներեք, որպես ինձ շատ փոքրիկ տղաների տարիքի, նաև ես սիրել եմ ձեզ որպես երիտասարդ մարդ, երիտասարդ քաղաքական գործիչ, բայց ձեր խոսքը, երբ որ դուք ելույթ եք ունենում, այսպես կանգնած ելույթ եք ունենում, չէ՞, եթե այնտեղից մի հատ բան գցենք լույս, որ տնանք ստվեր կա թե չէ, ստվեր չի առաջանա։ Ձեր գեղեցիկ խոսքը դատարկ է արդյունքում։ Դուք բառերի կույտ եք հավաքում իրար գլխի եւ միտք եք արտահայտում։ Հիմա դուք արդյոք դուք չգիտեք, որ ավտորիտարիզմը եւ բռնապետությունը տարբեր բաներ են։ Ավտորիտարիզմը մի մակարդակ ցածր է բռնապետությունից, եւ այս պահին իմ ստեղ գտնվելու հանգամանքը ես պետք է օգտագործեմ եւ փորձում եմ օգտագործել, որ ավտորիտարիզմը, որ կայանում է, չդառնա բռնապետություն։ Իհարկե, ձեր օրինակը շատ ճիշտ է, կապված Ռոբերտ Քոչարյանի եւ մյուսների հետ իշխանության հետ, շատ ճիշտ է, բայց եթե ես եմ արել ձեր հետ միասին, պարոն վարչապետի հետ միասին, ես եմ արել, ուրեմն մի ծախեք իմ վրա իմ արածը, ես եմ դա բերել նաև։ Եվ ավտորիտարիզմը, նորից եմ ասում, դա դեռ բռնապետություն չի։ Եթե վարչապետը կանգնում ասում է ուղիղ եթերով, ելույթ անում ՀՄԿ-ի ուղիղ եթերով եւ հայտարարում, որ ինքն է ԲԴԽ-ի նախագահին ասել, որ բան անի, հրաժարական տա, բա ավտորիտարիզմը ո՞րն է։ Ավտորիտարիզմը վատ բան է։ Ես մի անգամ էլ նախաձեռնողի նիստի ժամանակ ասացի, պարոն Գաբրիելյան, ասացի, պարոն վարչապետ, դուք մեզ շատ եք սիրում, որ շատ եք սիրում, ուժեղ եք գրկում, որ ուժեղ եք գրկում, խեղդվում ենք։ Նա թողեք տնանք, կարող ենք մենք քայլեմ, թե չէ։ Այսինքն սախից խեղդել է հիմա ինքը, գրկել խեղդել է, դառնա ավտորիտար ղեկավար։ Դա վատ է։ Թող իմ խոսքի արդյունքում դուք, որովհետև դուք ուժեղ երիտասարդներ եք, իմ խոսքի արդյունքում դուք հակադրվեք ինձ եւ այս շղթաներից ազատվեք, որ ինքն էլ ուժեղ լինի։ Մենք ենք իրան թուլացրել, մեր բանով, եւ շատ ենք թուլացրել։ Եւ երեկվա իր ելույթը ստեղից դրա ապացույցն է։ Հիմա հրաժարվել եմ վարչության հորդորից, որպեսզի բանը մանդատը վայր դնելու հետ կապված։ Ես բնականաբար հրաժարվել եմ, իսկ նախ երեկ էլ հիմնավորում բերեցի, որովհետև դա իմ համար շատ վիրավորական էր, շատ վիրավորական էր վարչապետի նման վերաբերմունքը, եւ ես չէի կարող, եւ ես Կիլիկիայի հետ կապված, կներեք, հազար ներողություն, հազար անգամ ներողություն, հազար անգամ ներողություն, երբ որ ամեն մեկը չգիտեմ որտեղ էիք, ես նոյեմբերի 9-ից 3-4 օր հետո հարցազրույց եմ տվել եւ ասել եմ, որ Քարվաճառը մերը չի եղել երբեք։ Այո, ես իրական Հայաստանի կողմնակիցն եմ եւ տերն եմ, բայց ինչ կարիք կա առավոտ այդ մասին խոսալ, կեսօրին այդ մասին խոսալ, երեկոյան այդ մասին խոսալ, հաջորդ օր այդ մասին խոսալ, ինչ կարիք կա։ Միգուցե այդ ամեն ինչի մեջ մի հատ վտանգ է թաքցված։ Այդ անհանգստությունը կարող եմ ունենալ, որ վաղը չէ մյուս օրը ինձ ուրիշ իրական Հայաստան է հրամցվելու։ Բավարարվեք այս իրական Հայաստանով։ Եվ ես այդ վտանգը տենալով պայքարել եմ, պարոն Կոնջորյան։ Ամեն անգամ ձեր ներկայությամբ հարց եմ տվել, փախստականների վերադարձի հարցը քննարկվում է, թե չի քննարկվում։ Ամեն անգամ ստացել եմ բացասական պատասխան։ Շնորհակալ եմ, բայց հիմա այդ հարցը քննարկվում է։ Երկու ժողովուրդների մեջ հսկայական արյուն է հոսել։ Հսկայական արյուն հոսելու պարագայում, եթե մի կողմը ասում է, պիտի փախստականները գան նոր խաղաղության պայմանագիրը ստորագրեմ, այդ կողմը խաղաղություն է ուզում։ Եթե մի կողմը ասում է, Տիգրանաշենը պիտի տաս ինձի, որ բերի ինձ տեղադրի ինչ-որ մարդկանց, որոնք անկայունության էլեմենտներ պիտի սերմանեն անդադ, այդ մարդը խաղաղություն է ուզում, խաղաղություն չի ուզում։ Հիմա ես իրավունք ունեմ անհանգստանամ մեր պետության վաղվա օրվա վրա։ Ունեմ։ Կարող է այնպես լինի, որ դուք նաև իմ տաշեղիս, իմ, չէ, տաշեղ անձիս փոքրիկ խոսքով, որ դուք ասեք, այսքան լիքն եք եւ ուժեղ եք, եւ մի հատ տաշեղ է պակասում, որպեսզի դուք դառնաք ամբողջական ուժեղ։ Կարող է պատահի այդ իմ պահվածքով դուք այդ դառնաք այդ ամբողջական ուժեղը եւ բոլոր այն անհանգստությունները, որ կա այսօր հասարակության մեջ, փարատեք եւ լուծեք, եւ պարոն Կոնջորյան, դուք այստեղ ոնց որ ասում եք Կիլիկիա բան եւ այլ եւ այլ, կանգնեք ելույթ ունեք եւ ասեք, որ Աղազարյան Հովիկը սխալվեց, բանա քաղաքական բանկրոտ է։ Ես երջանիկ կլինեմ, որ լինեմ քաղաքական բանկրոտ այդ հարցերի կոնտեքստում ու լինեմ շահած քաղաքացի։ Հիմա, բա ես տեսնում եմ ինչեր է տեղի ունենում։ Ես ձեզ եմ խնդրել մի քանի անգամ, ասել եմ կանչենք պարոն Քայրամյանին հարցեր կա, կանչենք ես մեկին հարցեր կա, քննարկենք։ Ես տասնյակ անգամներ երևի այս ընթացքում հարց եմ տվել, կալանքը որպես ճնշման միջոց օգտագործվում է, թե չի օգտագործվում։ Պատասխանը ստացել եմ դասախոսական մակարդակով։ Էհա, էհա, ուր ենք այդ, ճիշտ է, զուգարաններում չեն սպանում, բայց սպանության տարբեր ձևեր կա, պարոն Կոնջորյան։ Սպանության եւ մարդուն ոչնչացնելու տարբեր ձևեր կա։ Եվ դեռ հարց է, զուգարանում սպանելն է ավելի մարդկային, թե մտնել ուրիշի հեռախոսի մեջ, ո՞րն է ավելի մարդկային։ Ես ո՞նց պիտի նայեմ իմ տղաների ո՞նց պիտի նայի իմ տղաների աչքերին, ո՞նց պիտի նայի իմ շրջապատի աչքերին, բայց ես նայել եմ իմ տղաների աչքերին։ Իմ տղաները պարոն Սիմոնյանի մոտ ինձ պաշտպանել են։ Եվ այսօր Հայաստանում չկա մի հատ մեկը, որ իր կողքին կանգնած լինեն երեք հատ տղա, չհաշված պարոն Ասլանյանը, որպես ընկեր։ Չկա մեկը, որ իր կողքին, կներեք ռուսերեն բառի համար, նասմերտ կանգնած լինեն իր տղեկը։ Այդ մեկը ես եմ, եւ ես տաշեղ չեմ, պարոն Կոջոյան, այդ էլ իմացեք։ Լավ, այսքան է։